Պատրաստեց փոքրիկ տղան, միջեր մակ թղթեն ավա, իջեցրեց նավակը նա, գետակի ալիքների վրա. Խնդրում եմ մի պատմությունը, որ պատմեցի, խնդրում եմ, եթե կենդանի եմ իմ հորեղ բորձ երեխաները, թող ազակակեն, ես Կատյա Հակոբյան Արշակի, ապրել եմ, Բաթում եմ ծնվել, բայց համուսնացել եմ Թալին, Պապայիս անունը Արշակ է, մամայիս Շուշան, հորեղ բորս անունը Հասլատ, հորաքրոջս անունը Շողո։ Մնացածը չեմ հիշում կա։ Հորկուրինս որ կդա, ապարանից արդեն հայրս հիվանդ էր, չկարողացար տեսնել, բայց մենք տեսանք, թաղեցին գնացինք թաղման, եղբայրս էլ Բաթումից եկավ, գնացինք հորաքրոջս թաղեցինք, ապարան գյուղում, պապաս Խլաթա, Կոպա Խլաթից է, մամաս Կոպա Բուլանուղից։ Հեցինք, ասա տադիջան։ Ես սնվել եմ Բաթումում 1927 թվականին, ծնողներս գաղտական են եղել, փախել են Կոպից, պապաս տաշնակ էչ, անդրանիք պաշի զինվորն աղել, նույնիս նգարը կարվեր տուլը, պապայիս հետ նգարված, պապաս պատմում էչ, թե ոնց է պախը, մամաս 16 տարեկանից ունեցել առաջնեկը, աղջիկ, անունը Սատենիկ, իտ նույն օրը պախել են, բոլորը պախել են, բայց մամաս մնացել էր պապայիս հետ, պապաս իրան ուսերին դրած, ասելա արդեն թուրկերը մոտ ենում էին, բոլոր հայերին սպանում էին, ուսերին դրած վերմակի մեջ պատատած, բերում ամուրատ գետի ապին, ասում է Շուշանիս, եթե եստեղ ինքը խաճախեց, եստեղից մետեղ կա, որ ջուրը քիչ է գնում էլի, այդ մուրատ գետը արյուն էր հոսում սմաջրի տեղը, պապան մատնում է ջուրը, սմաջետե մենք ես ջուր անցնենք, արդեն են կողմից կաղտակաները վուրգունով պախնում են, կհասնենք իրաց։ Մտում է ջուրը, մինչև բերանի մոտը, հետո աչկերի մոտ, այդպես էլ տեսնում է մի փոքր կճանում է, մամայիս ուսերին դրած անցնում են էլ ջրի կողմը, հենց էտեղ հանդիպում են Անդրանիկ Փաշին մամայիս, տնում է վուրգում, մամաս կնում է, պապանց մնում է, Անդրանիկ Փաշի հեծի, որ նա էխնում,
Noris papa in hedapuntu menusum en bandargel. Papam pachruma parves. Parvesit. Kirektarim numa parvesum. Firadarum marinakan. Abrumen turki marin. Etech. Utatarik hasharana patsum, papan, noritzen tashnaglin inuzun bandargel. Papa pachlu ma maikop. Maikopum tzamfuma, jechbaras, mishar, ksanchos tabin. Maiko mokpo melenosum noritz pandargel. Galisa patum. Yez esemtum uksanyotavit. Shadar shvarutyam. Misht bachas sirta papayi. Misht usumem pandargel. Papas patum mech por ziek payunel. Anunne hasrat. Meate kurunel anunne shogu. Shogu naparan el pache aparan melik yugun polor kopetin el neyin avrum. Parma torkuras gidez vor papas patuma bats pache numer. Vorof hedef Asumez kapandarken eli papayız. Papas patmuma vur. İnk tana çüye. Duna çeyin manum marakum eyn bulur. Pakpat zeyne şamanak. Mama sila kurer of. Hayra mayra hork. Հորող պորսկին է, հորող պերը շատ սուված է դեղնում, կնում այս կնացելը մեյատ թուրքից, անուն էլ էր ասում, որածել են գլխագով ծորեն էր ուզել։ Էդի որդեղ։ Կոպում։ Հա։ Էդ թուրկը թգել էր, էդ գլխագի մեջը ու դրել էր գլուխը, պապան սիմացել էր, եկել էր էր թուրկի մարակը բարուլ էր, հորող բորը սարավոտը տարել էին, թուրկերը կախել էին, սպանել էին, կինը երկու տղայով մնացել էր, Պապասանըն թատլաց էր էղնում, ու այդպես պախի-պախի ժամանակ, թե ուր կորավ, երբ եք անըն թատ ման էր գալիս և չգտանք, եթե կան իր այրը խեքից, խնդրում է թող կուլ է ազականքիտ։ Մի ատ անունները նորից ասա, տատիճան։ Հորեղբորը տանունը Հասրատ Մինասյան։ Հորեղբորը սանունը Հասրատը, կնոչ անունը չէ միշում, բայց հորկուրի սանունը շողեք էր, շողոյ էին ասում, պապայի սանունը Արշակ, մամայի սանունը Շուշան։ Ես էլ չեմ կարող։ Այդ կամ շատ պատվեր, շատ պաներ եմ պատմում, թուտուրքերը ոնց է սպանում, անընթաց պապայիս, հինշուրեր էր հակնում, վախենում էր այդ թվերին, 37 թվերին, բատում անընթաց մեր տունը շշերով կալիս,
Malenkalis teinch, bite papas, and running Pashinagara. Me had espes, serpipes, banning, etech by you mean, kidam nagara, nirst. Tati jamate, nushigi masin, pat me, nushigi masin. Inch. Nushigi masin. Et kaj nushige vor asmer vor papat padnumer inche nushigi masin nushon ha mer vor akudu nei mama sire kudei ekhbar chuner mor kuras nushon Abru mer pakhe gener gyumishu mer abru. Asumet, ben bese pokik, hasaga pokik giner. Hamel zahum mer. E turker ısman urgal ise indura khapum e net maran ki. E morakul ısasumet, Du ins Katek dus, du repagek schrirov, in Bami, Tonirishov, et schrirov, kani turkas bale im Morkura. Schat, uschech kani gesch. Heto pamusnunka chene in Norit Turkiras panele. Inke yerku atgaun er. Eke der gümüşü mahrum er. Gümüş gümü. Al aparsi gümüşü. Uff.